երկրորդ հարկի մի հատվածում ծնցումներ նկատվեցին։ Մայր անմիջապես ճշտվեց, որ տարածաշրջանում, ոչ թե Հայաստանում, այլ ընդհանրապես տարածաշրջանում մենք երկրաշարժի ու դրա նման երևույթներ չունենք։ Բայց ծնցումները չէին դադարում եւ բավականին երկար ժամանակ, եւ այդտեղ հարց առաջացավ, ինչն է դրա պատճառը։ Այդ իսկ պատճառով անվտանգությունից ելնելով աշխատակիցներին եւ ժողովրդին տարանեցին շենքից դուրս։ Հիմա ներկա պահին մեր սեյսմիկ ծառայության աշխատողները տեղադրում են չափող սարքեր, որ ճշտեն արդյոք այս պայդրությամբ, ասեմ, որ այլ ցնցումներ չկան, ոնց որ հայտնվեցին, տենց կտրվեցին։ Մոտապես ինչքան ժամանակ տևեց։ Ինքը տևեց երևի մի կես ժամվա չափով։ Կեժամ ցնցվել է, կեժամ չեմ։ Կեժամ ինքը չէր ցնցվում, դողդողում էր։ Շենքի այդ մի հատվածը դողդողում էր։ Որ հատվածը։ Ես ինձ հիմա չեմ կարող կոնկրետ ասեմ։ Արկներ թե երկրորդ։ Երկրորդ հարկի մի գծով, այնտեղ մի շարք խանութների գծով այդ դողդողումը զգացվում էր այս պայդրից։ Հատվածում ցախ կողմում աչք։ Մեջտեղով, այսինքն մեջտեղով, որ ասենք նայենք, երևի ես վերելակների ցախ կողմի շարքը։ Ես դրսից չեմ ճիշտ կոպանան ներկայացնի, բայց մի շարքը եւ դրա ներքևի մի հատվածը։ Այս պայդրությամբ բացարձակ ոչ մի բան չկա։ Մենք միջև սեյսմիկ ծառայության մոտենալը եւ այդ գործիքների տեղադրելը փորձեցինք նաեւ այդ կային հեղուկներ, ինչ որ տարբեր, չգիտեմ, աուդի գալոններ եւ այլն, դրանց մեջ էլ էլ դողը չկա, շարժը չկա։ Այս պայդրությամբ կտեղադրվեն գործիքները, հավանաբար դա եղել է ինչ-որ շրջակայքում որևիցե շինարարության ծանր ինժեներական տեխնիկայի աշխատանք։ Բայց դա ամեն դեպքում հիմա կիրականացվի շենքի գործիքային ստուգում, որ լիովին համոզված լինենք, որ շենքին եւ իրա կոնստրուկցիաների հետ կապված ոչ մի վտանգ չկա։ Եթե երկրաշարժի վտանգ չկա, ինչու են քաղաքացիներին տարհանում տարածքից։ Որովհետեւ այդ պայն դեռ այդ դողդողոց այդ շարժը շարունակվում էր, իրա պատճառը ծակման պատճառը անհայտ էր, եւ դա կարող էր լեր ցանկացած բան, գրունտերի անհասկանալի տեղաշարժ, հանկարծակի նստեցում, որը կարող էր բերել լուրջ հետևանքների։ Բնակչության անվտանգությունից ելնելով իրականացվեց այս միջոցառումը, միջև վերջնական համոզվենք, որ խնդիրը շենքի հետ եւ իր կոնստրուկցիաների հետ չի։ Ցնցումների հետևանքով ինչ-որ փոփոխություններ հիմա շենքում եղել են, ճղակեր, վնասվածքներ առաջացել են թե չէ։ Ոչ մի տենց բան չկա։ Ասում էին, որ մի ինչ որ դեկորատիվ ճակը մի քիչ ավելացել է, մի քիչ փոքրացել է, բայց դրան ոչ մի ապացույց չկա, որտեվ եթե նման հեռացում կոնստրուկցիաների կամ բանի կլներ ինչ որ բաների մշուրներ, այդ նյութերի ներքի կամ բանի, բայց այս պայդրությամբ ոչ մի տեղ բան չկա։ Եվ մի ճշտող հարց էլ, մասնագետ չեմ, բայց եթե ինժեներական ինչ-որ աշխատանքների հետևանքով լինի, արդյոք մի հատվածում կնկատվեր միայն ցնցումը, թե չէ։ Հնարավոր է, հնարավոր է։ Ու միայն այստեղ։ Հնարավոր է, դա հնարավոր է, հաշվի առնելով մեր ընդհանրապես ներքի տաբանը, գրունտների տարբերակները, դա կարող ալնի մի հատ գիծ, երակ, օրինակ համար բազալտի շերտի երակ կամ ինչ-որ բանի երակ, որի վրա կատարվեն շինարարական աշխատանքներ, քանդման կամ բան ֆունդամենտ փորելու եւ այլնի համար, այդ երակի վրա գտնվող այդ գծով կարող են նկատվեն բավականին բան, լինեն զգալի ցնցումներ։ Իսկ այդ կես ժամվա ընթացքում, հա, որ այդ ցնցումը տեղի ունեցել, մարդիկ վատացել են ինքնազգացողության հետ։ Ոչ։ Մարդիկ իրենք են նկատել, թե ոնց է։ Հա, նկատել են աշխատակիցները, այնուհետև որ քանի որ անհայտ էր պատճառը, անվտանգության աշխատակիցները ասել, որ շատ բավականին գրագետ եւ սահուն կազմակերպեցին շենքի աշխատողների եւ հիմա կարող ենք ներսում տեսանկարահանում իրականացնել ձեր ուղեկցությամբ։ Քանի որ այնտեղ աշխատանքներ են տարվում։ Մենք չենք կարող։ Չէ, ֆիքսենք աշխատանքները ձեր, այսպես ոնց ասեմ։ Առավելևս ասում եք, հիմա ցնցումներ չկան ու վտանգավորություն չկա որպես այդպեսի։ Ճիշտն ասած, դա մենակ իմ որոշելու հարցը չի։ Ես եթե փորձեմ դա համաձայնացնեմ, որտեվ կան շենքի պատասխանատուներ, կան ոստիկանության աշխատակիցներ,
Եթե հնարավոր լինի, ես ձեզ կաջակցեմ։ Սեփականատերերը այստեղ են։ Այո, բոլորը այստեղ են։ Ես հնարավոր լինի ձեզ կաջակցեմ այդ հարցում։ Շատ լավ։ Ու մեկ էլ ձեզ աշխատանքները երբ կավարտեք վերջնական պատասխան երբ։ Գործիքային ստուգումը կտևի մի ժամ, երկու ժամ, այդ մոտավորապես եմ ես ասում, դա այնց արագ ու հապճեպ անելու հարց չի։ Ամեն դեպքում պետք է մանրակրկիտ սաղ ուսումնասիրվի, որտեվ կա վաղվա օրը, մյուս օրվա օրը եւ պետք է կոնկրետ իմանալ պատճառը որտեղ մանգալ։ Հավանականությունը, որ վաղը վերսկսվի բնականոն աշխատանքը, հավանական չէ։ Չէ, հավանական է։ Քանի որ սենց կտրուկ դա ընդհատվեց, դա նշանակում է, որ դա արտաքին ինչ որ ազդեցության հետևանք էր, բայց քանի որ եղել է երևույթը, մի հատ մեր սեյսմիկ ծառայությունը ամբողջովին շենքը պիտի ստուգի։ Շնորհակալություն։ Կներկանաք, որ Տիգրան Գիդաչյան, արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարար ծառայության, բնակության պաշտպանության վարչության պետ։